Մեր հանդիպումը եղավ Պուշկինի այգում, մի հատ կաֆե կար, այդ կաֆեի տարածքում հանդիպեցինք, չէր աշխատում, բայց բացեցին մեր համար, Մոսոն եկավ, բացել տվեց, ասում Վազգենի վարորդն էր։ Նստեցինք, զրուցեցինք, ես չգիտեմ, ինչ-որ մեկը զգուշացրել էր Ֆոնտեյն, թե չէ, բայց ինքը անմիջապես անդրադարձավ պատմության, ինչ-որ խորքերի մեջ գնաց, այդ հետո եմ իմանում, որ ինքը լուրջ բան է, իսկ ես պատմության վրա մի ուրիշ ձևի սիրահարված դինելով, կարճ ասած, ինձ կերավ Ֆոնտեյն, դա ինչ-որտեղ իր շարմն էր, ինչ-որտեղ ընդհանրությունները մեր նախասիրությունների, իսկ դրա հետ միասին երևի է, որ ես իր մեջ տեսա ապաքաղաքականացված մի հայրենասեր, ինքը ապաքաղաքականացված էր այդ ներքին բաներին բացարձակ ցանկություն չուներ մասնակցելու, ես դրանից առաջ տղաներին զգուշացրել էի ռազմական խորհրդի ժամանակ, սփյուռքահայերի մի խումբ լինելու, ես ինչ-որտեղ մի քիչ ուրճացրել էի, ասել էի բոլորը սփյուռքահայեր են, բո շատ լուրջ կտրուկ բոլորը դեմ կանգնեցին, բայց հետո երբ որ եկա ասեցի, չէ, միանում ենք ու կարգին տղեկ են, սա զարմացել էին, դեռ ու բացադրի, որ այս տղեն մի ուրիշ ձևի համոզեց ինձ։